7 տարի մայր տաճարը փակված է։ 12 տարի վերանորոգում էին։ Այսօր վերահոցման օրն է։ Եվ տեսեք ճանապարհները ինչ բաց են։ Ու կբացատրեմ թե ինչու։ Երևանից վաղարշապատ Արգավանդով եւ ամբողջ այդ ճանապարով դատարկություն էր, մինչև Էջմիածնի վանական համալիր, որովհետև այդ օրը գալու էր Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ այլ իշխանավորներ։ Նրանց անվտանգությունը ապահովելու համար բացառիկ միջոցառումներ էին իրագործել։ Ես իմ կյանքում այդպիսի միջոցառումներ ոչ մի երկրում, ոչ մի ղեկավարի գնալ գալու հետ կապված ինքս չեմ հանդիպել, թեպետ 30 տարի արդեն լրագրության մեջ եմ։ Սեպտեմբերի 28-ին նախատեսված էր Մյուրոնոր Նեքը, ես այն ձեզ ներկայացրել եմ, իսկ սեպտեմբերի 29-ին մեր մայր տաճարի վերահոցման օրն էր։ Պատրաստվում էին այդ իրադարձությանը 2-3, գուցե ավելի ամիսներ առաջ։ Հենց իշխանության կողմից էին շատ մանրակրկիտ պատրաստվում, և նրանք երևում էր արդեն ճանապարից, թե ինչքան մանրակրկիտ էին պատրաստվել, քանի որ ամեն մեկ մետր կամ ամեն մեկ խաչմերուկում գոնե մեկ կամ մի քանի ոստիկաններ էին կանգնած։ Արդեն մտանք Էջմիածին, էլի դատարկություն փողոցները, Սուրբ Ռիփսիմեն է։ Ճիշտն ասած, Երևանից մինչև Վաղարշապատ հաշվում էինք, թե քանի ոստիկան է կանգնած, բայց այդպես էլ հաշվից ընկանք։ Սա էլ մշակույթի տունն է, սիրելի բարեկամներ, Էջմիածնի։ Դա դատարկ, դուք պատկերացնում եք ինչ իրավիճակա, 12 տարի գլխավոր սրբությունը ոչ միայն հայերի, այլ աշխարի մասշտաբով այսօր վերահոցվում է վերջապես, ու ինչ հաթե Նիկոլն ա գալիս, մարդ չկա։ Հեսա կհասնենք։ Այ հիմա Տրթատի դարպասների մոտ հասանք, նանք առաջ։ Չգիտեմ ովքեր են, բայց սենց տղամարդիկ են հավաքված, անվտանգության աշխատակիցներ, լեփլեցուն։ Մեկ է մենք լրագրողներս։ Այդտեղ էր երեք Մյուրոնոր Նեքը, դատարկություն, ոստիկանություն, ով չգիտեմ այնքան տխուրա, սրանք էլ ոնց որ թաղման բյուրոյից լինեն, չգիտեմ, անվտանգության աշխատակիցներ, ԱԱԾ-ի ինչա լցված, մարդ ու լաց ա գալի, նայք, նայք։ Հեսա ոստիկանապետություն, մենթապետությունը, եկար 2018 թվականին, փակեցին դռները տաճարի, ասեցին վթարայինա, բացելուց էլ 3 կաթողիկոսը նշեց, ասեց Սամվել Կարապետյանի շնորհիվ կարողացանք ավարտին հասցնել, թեպետ կարծիքներ կամ որ ավարտին չի հարցվել, բայց արարողությունը գոնե այս տարի անեն, էլ չէ հետաձգվի, քաղաքական խուժանության պատճառով, պատերազմի, բռնի տեղահանության պատճառով մեր մայր տաճարը, որտեղ Էջմիածին,
իջել էր Հիսուսը, աշխարի միակ տեղն է, որտեղ Հիսուսը իջել է, այստեղ այսօր ես տխրություն եմ զգում, կարծես այն Արցախը, դա դիվանքը, հանձասարը, ոնց հանձնեցին այդ հանձնողը, ամեն աչբարարություն արեց, խապեց, հայ ազգի ականջին ինչ ասես լսեց, այսօր պիտի գա, ուստեղ մի քանի լրագրող է, ոստիկաններ են լիքը, տարբեր իդեպ, սենց խմբակներով, ու տղամարդիկ, որ ակնհայտ երևում է, որ որոշ գործակալներ են, կամ չգիտեմ, ուզեք ասեք ԱԱԾ-ի աշխատակից, այսպես ամեն ծակուցուկում, ամեն մի անկյունում ոստիկաններն են, այսպես, ոտ հասանք տաճարի մոտ, այս էլ մար տաճարը, մեկ-մեկ ինքսին ասում եմ, մենք ենք զիջում, եթե չզիջենք ոչինչ էլ չի լինի, պետք չի զիջել, իրանց ուզածն էլ դա է, չարի, սատանու ուզածը դա է, Քրիստոսի անունը տալիս է, ինքը իրան Քրիստոս է հրճակում, հիմա էլ ուզում է մայր տաճար մտնի, որ ինչ անի, դե իհարկե այստեղ էլ չէ պետք է լինեն ոստիկաններ, բոլոր տեղերում, մոտիկից էլ ցույց տամ մայր տաճարը, իմ համար ոչ մեկ այսօրը չի փչացնի, ես Արցախում էլ ով դիտում է Մալիքը, հատկապես գիտեմ ընկերներս էլ, լրագրող ընկերներս նաև հիշում են ոնց էի եկեկում Վերձորի եկեղեցում, երբ որ քարերը քանդում էին, մենակ չասեք էլի Արցախը Ադրբեջան էր, չասեք Տավուշի են, չորս գյուղերն էլ պտի տար, բա որ չտար, խոսքով ինչ ուզում եք արեք, ես տեղ եմ մնալու, ուզում եմ մանրակրկի տես մեր քարերին, ով չի կարողացեք հպվի թեկուս հայացքով, ինչքան աղոտք է եղել, ասում են, որ այստեղ եղել է նախաքրիստոնեական Մեհիան, իսկ գիտեմ, որ արիացիներն էլ, այսինքն ես հեթանոս բառը չեմ սիրում, հեթանոսները թող լինի, այ հեթանոսները, եվս պաշտամունքի իրենց վայրերը գալիս են և ընդունում են հայ եկեղեցին, հայ եկեղեցին կառույց է, մարդիկ չեն, հայ եկեղեցին հայ ազգի նաև միավորողն է, գիտեք հյուրերի մեջ այսպես ասեմ, երեկվա մարդկանցից եմ տեսնում, մի քանի կադր փորձենք անենք, ժողովուրդ ջան, պարոն Թաթոյան մի ժողովը ես, կներեք մի քանի կադր անեմ, կարելի է, հերանորոգված, տեսեք զարդանաշ նախշերը, հետեղից կաթողիկոսը պետք է դուրս գա, ես միան եստեղ տրմից,
Ժողովուրդ ջան, ճանապարհ մեզ իհարկե ներս չթողեցին։ Թույլ էին տալիս մուտքը միայն հրավիրատոմսերով, իշխանության ներկայացուցիչներին և բարերարներին։ Մոտ 600 հոգի կարող էր այդտեղ մասնակցել, իսկ մնացածը դրսում էին սպասում։ Հարցնում են, ինչու չեն կարող մտնել։ Հրավիրատոմսով։ Մարդիկ ասում են, երբեք չենք իմացել, որ պետք է հրավիրատոմսով։ Պիտի շատ խնդրեմ մի փոքր դուրս գաք, էլի տարածքից, եթե կարելի։ Հա, մի փոքր դուրս եկեք, էլի տեսնելու եք, էլի տեսնելու եք, էլի շատ եմ խնդրում դուրս գաք, էլի։ Շնորհակալություն։ Մարդիկ հարցնում են, ինչու չենք կարող մտնել։ Կարող եք ասել, ովքեր ունեն իրավունք մտնելու մեր դիտողների համար։ Կարող եք չնկարել։ Լավ, այսպես։ Աբսուրդ է, չէ՞։ Մարդիկ ոչ թե բուն արարողության համար են եկել, այլ սպասում են, թե երբ է Նիկոլը գալու։ Ու հետաքրքիրա, որտեղից կաթողիկոսի հետա դուրս գալու։ Սալրավրողներով էստեղ ենք։ Ճանաչեցիք։ Լիծիվ չորնըմ։ Թե ինչ մեզ թույլ չտվեցին ներս մտնել, սահմանափակ հրավիրյալներ միայն կարողացան մտնել ներս։ Մեզ համար էլ դրսում նստարաններ էին դրել, ես էլ նստեցի մի քիչ, որ հանգստանամ, հետո սկսեցի քայլել, միջ առարողությունը կսկսի և տեսեք ում տեսա։ Բարև ձեզ, ոնց եք, ձեզ լավ եք զգում, առողջություն։ Կարծում եմ ճանաչեցիք, քյոխներ, Կարեն Ջալավյանը, բայց ավել հարցեր չուզեցա տալ։ Քիչ հետո հանդիպեցի Գերմանիայից հայ ուխտավորի, որը սիրով համաձայնվեց հարցերիս պատասխանել և իր զգացմունքներով կիսվել։ Սիրելի բարեկամներ, հանդիպեցին Գերմանիայից հավատավորներին, ձեր անունը կասեք։ Իմին անունը Ստակվոր Բոդուրյան։ Որտեղից եք եկել։ Մայնցում Վիզբադենում երկու քաղաքն է, մենք եկեցի ունենք Մայնցում։ Այո, եւ ձեր քահանան իմ նաեւ YouTube-յան ալիքում է հայտնի, Տիրատուր Տիրատուր Սարդարյանը։ Այո, Տիրատուր Սարդարյանը քահանա Գյոպինգին Շտուտգարտի, մենք ունենք մույս քահանա Վախրիչ։ Վախրիչ քահանա շատ լավ, շատ ակտիվ եւ նովի։ Դուք ծնվել եք Գերմանիայում։ Ես ծնվել եմ Բուլղարիա։ Հա։ Կասանա մեկ դարի Բուլղարիա ապրում եմ եւ կասանա երեք դարի հիմա Գերմանիա ապրում եմ։ Ահա։ Իսկ ինչ զգացմունքներ ունեցաք, որ պետքա գայք վերաոցմանը։ Այո, ես միաձին շատ կարևոր է հայկական քրիստոնյա եւ երեք անգամ ալազն եւ այսօր շատ կարևոր օր է, պիտի օրհնեն ինչ միաձին եւ երեք միրոն օրհնեցինք։ Այո, դուք ներկայեիք։ Այո։ Եվ ես շատ ուրախ եմ ստեղ։
Իսկ առավոտյան շատ մարդ չկար, նկատեցիք, հիմա սկսեցին գալ։ Այո, շատ, ես երբ շատ մինիստր, շատ from embassy, Ամերիկա, Ռուսաստան, եւ շատ եգեցիները, օրտոդոքս եգեցիներ, Բուլղարիա եգեցի, Ռուսաստան եգեցի։ Գերմանիայի դեսպանը կար։ Այո, Գերմանիա սրբազան Սերովպե ստեղ է։ Հա։ Եվ երեք կաթոլիկոս օրհնեց Միրոն եւ Սերովպեն մոդնե, մոդնե Սերովպեն սրբազան։ Այո։ Իսկ դուք առաջի անգամ եք եկել Էջմիածին։ Չէ, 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 երեք անգամ։ Արդեն երեք անգամ, բայց 12 տարի վերանորոգում էին։ Վերջին անգամ երբ էի եկել։ Եվ վերջին անգամ ես գարձեմ 6 տարի առաջ։ 6 տարի առաջ։ Մի քիչ ոչ հաճո հարց տամ։ Գերմանիայում հայերեն շատ չեն խոսում, դուք խոսում եք։ Ես խնդիր։ Ինչու՞։ Խնդիրը դիասպորայի մեկ շապատ դբրոցունինք։ Մեկ դբրոց, հա, մի շապատ դբրոց։ Եվ աս շապատ դբրոցը քիչ է։ Քիչ է, աս քիչ է։ Ես գարնամ հիմա գարել եւ գարնամ գարտալ հայրեն, իմի հայրեն շատ լավ չէ, շատ բարեր չունիմ։ Չէ, բայց շատ լավ եք խոսում։ Այո, բայց ես ուզում եմ գխոսել, ուզում եմ խոսեմ, ուզում եմ խոսեմ եւ մենք ունենք արևմտյան հայրեն, ես Բուլղարիա ծանոթ եմ արևմտյան հայրեն գխոսի, բայց ես գխասկանամ արևյալ, արևյալ հայրեն։ Իսկ արմատներով որտեղից են ձեր ծնողքը։ Ես Վանից, մեկ գողմա Վանից եւ ուրիշ գողմա Կայզերի։ Հա։ Կայզերի, Ադոր համար արևմտահայերենն է իմացած եք։ Այո, Բուլղարիա արևմտյան հայերեն է։ Շատ խփարտ ենք։ Հայենք, հայերենը գոսի, հայկականի գեցի, շատ խփարտ ենք։ Շնորհակալ եմ ձեզ։ Էլ չխանգարեմ, արդեն արարողությունը երևի պիտի սկսվի։ Այո։ Իսկ չտխրեցիք, որ ներս չեն թույլ տալի։ Չի, չի կարնանք։ Ամեն մարդիկ, ես լսեցա, վեց հայերու մարդիկ օֆիցիալ, օֆիցիալ։ Եվ մենք դուրս պիտի 600 հոգին ներս։ Այո։ Այդքան շատ տեղավորվում է։ Այո, մենք դուրս պիտի, դուրս պիտի նայն, պտտ խնդիր չկա, խնդիր չկա։ Ետքը թույլ կտան մտնել։ Այո, արարողության ետքը։ Այո, այո։ Գրնանք, գրնանք Միրոմ, ինչ հայերեն, ինչպես աս Միրոմ օրնել։ Չի, աս բացել։ Ակացան։ Այո, ակացան, գրնանք նայել եւ գրնանք։ Հա, հիմա ներսն են տարել դրան։ Մեկ մեկ շապատ ներս գիտելա։ Ասացին, որ ամսի 30-ից 6-ը հավատացյալներին հրավիրում են։ Այո, մենք գրնանք։ Այո, այնպես որ ձեր շնորհիվ մեր դիտողները նաև իմացան, որ կարող են գալ եւ հպվել Միրոնի կացային։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ձեր աղոթքները ի կատար։ Այո։ Տեսցին։ Աստված առաջ։ Աստված առաջ։ Բուն պատարակը, որին թույլ չտվեցի մտնեին, մենք դիտում էինք այսպիսի մեծ էկրանների վրա, որը Էջմիածնի տարածքով մի քանի տեղ դրված էր, բայց դե քչաթիվ մարդիկ կային։ Հետո պատարակից հետո, երբ իշխանավորները գնացին, արդեն հավատավորները սկսեցին գալ։ Հա, իդեպ սպասել էր, ու հատկանշանական է, որ թեկուզ Նիկոլ Փաշինյանն ու Աննան եկել էին Վեհարան, նույնիսկ չէին բարևել կաթողիկոսին, իսկ պատարակից հետո Խաչամփյուրին էլ չէին գնացել, եւ մի քանի րոպե դրանից շուտ բոլորով քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների հետ դուրս էին եկել տաճարից, բայց չեք պատկերացնի, կարծես այդ պահից այնպես մի ուրիշ ձևի արև ու լույս բացվեց։ Լրագրողների տեղը ցույց տամ։ Այ այսպիսի փոքրիկ էկրանով էինք մենք հետևում արարողությանը։ Մի փոքր հատված դնեմ, լսեք, որովհետև կարող էինք բոլորով այդ ուղիղ եթերը հեռարձակել։ Մայր տաճարի ներսում թույլ էին տվել միայն հանրային հեռուստաընկերության կամերաները լինեին։ Այ հենց իրենց նկարածնել մենք կարող էինք վերցնել եւ օգտագործել, այսինքն այստեղ հեղինակային իրավունքների հարց չկար, բայց կար կադրերի հարց, որը մենք կարող էինք ներսում գտնվելով իհարկե ինքներս ընտրել, թե ինչ ցույց տալ, ոնց ցույց տալ, այսինքն ինչի ենք եկել, եթե մենք այդ նույն ուղիղ եթերը կարող էինք
տանն էլ նայել կամ մեր խմբագրություններում։ Ինչևէ, այսպես լսում էին։ Էջմիածինի հորը շարականի երկեցողությամբ սկսենք պարգևաբաշխման արարողությունը։ Սա այն պահն է, երբ կաթողիկոսը, իդեպ առաջին անգամ է կարծեմ պատմության մեջ, պատարագի ժամանակ ընծայեց պարգևներ բարերարներին, առաջինը նա հնչեցրեց Վաչե Մանուկյանի անունը և հետո Սամվել Կարապետյանինը և մյուսներինը։ Այդ կապակցությամբ կաթողիկոսը ասաց, որ գոհունակ սրտով հայրապետական մեր օրհնությունը ու բարձր գնահատանքն ենք բերում մեր եկեղեցու մեծանուն բարերարներին, որոնց ազնիվ ընծայաբերումներով հնարավոր եղավ իրականացնել տաճարի ամբողջական վերանորոգման աշխատանքները։ Մեր օրհնությունն ու գնահատանքը հավատավոր մեր զավակներին, որ տարիներ շարունակ իրենց լուման են ներդրել այս կարևոր գործում և համբերությամբ սպասել այս բաղձալի օրվան։ Եկեղեցական բարերարներին, ինչպես արդեն ասվեց, Հայոց Հայրապետի կողմից հանձնվելու է նորահաստատ Սուրբ Էջմիածին բարձրագույն շքանշանը։ Այս պարգևը հաստատվել է ամենայն Հայոց Վեապար Հայրապետի մտահղացմամբ և դարձել Հայոց եկեղեցու բարձրագույն շքանշանը։ Ազգային եկեղեցական բարերարների Տիար Վաչե Մանուկյան և տիկին Թամար Մանուկյան տիկնանց շնորհվում է մեկ այլ շքանշան՝ Դուստր Սուրբ Էջմիածնի բարձրագույն պարգևը։ Տիար Սամվել Կարապետյան և տիկին Էթերի Կարապետյան Տիար Պերջ Սետրակյան և տիկին Վերա Սետրակյան։ Այս արարողությունից զատ ուզում եմ ուշադրություն դարձնել հենց Վեհապարի խոսքերին, որը հաստատ այնտեղ որոշների համար էլի ականջահաջոջ էր, որովհետև կար նաև մեր Սուրբ Լեռան անունը։ Մեջբերում եմ։ Նվիրական այս պահին մեր հոգում արձագանքում է մեծ մարգարեին աստվածատես Մովսեսին ուղված ամենակալ տիրոջ խոսքը. Սուրբ է այնտեղը, ուր կանգնած ես։ Բարձյալի օրհնությամբ սուրբ է հայրենի մեր երկիրը, ուր ջրհեղեղից հետո աստված ընդունեց տապանակիր Արարատի Հովանու ներքո Նոյհ Նահապետի առաջին ընծայաբերությունը և ուխտ հաստատեց մարդկության հետ ասելով, այլևս չեմ անիծի երկիրը մարդկանց գործերի համար։ Եվ շարունակեց. Արարատյան այս երկիրը ուրքաջագույն ու ազատատենչ Հայոց Նահապետ Հայկը հաղթեց բռնակալ բելին և խորտակեց չարի զորությունը։ Սուրբ է այս տեղը, ուր Հայոց առաքելապետ, հայրապետ Սուրբ Գրիգոր Լուսավորչի տեսիլքով Աստծո միածին որդին երկնքից իջավ և լուսազարդելով այս նվիրական վայրը հաստատեց համայն հայության հոգևոր կենտրոնը, սրբություն սրբոց,
միացնան էջ, մայր տաճարը։ Հիրավի, Սուրբ էջ միածինը մեր տիրոջ, Հիսոս Քրիստոսի անգին պարգևն է և մեր ազգին ու Աստծո անսպար օրհնությունների մատրվակը աշխարհասփյուռ հավատավոր մեր ժողովրդին։ Սուրբ էջ միածնից ճառագող երկնային լույսով ու շնորներով է շողարցակել հավատքը ազգիս, զավակների սրտերում և ամրապնդել սերը հայրենիքի հանդեպ։ Հայոց սրբորանի ներշնչանքով են ստեղծվել հայոց գիրն ու դպրությունը, ոգի ու խիզախություն առել ավարայրի քաջերը։ Սուրբ Էջմիածնով են ոգեշնչվել Սարդարապատի հերոսները և նրա օրնաբեր կամարների ներքո են մխիթարություն ու հանգստություն գտել փորձությունների ու նեղությունների, ենթարկված այլև ցեղասպանությունը վերապրած մեր ժողովրդի զավակները։ Այս նվիրական սրբավայրում է նաև մշտավառ պահվել տեսլականը մեր անկախ պետականության վերակերտման, որը և իրականություն է դարձել մեր ժողովրդի միահամուռ կամարտահայտությամբ ու աննկուն պայքարով։ Տերունա հաստատ Սուրբ Էջմիածինը լուսավորչապետ մայր տաճարով հավատինքն է Աստծո հետ մեր հավիտենական ուխտի, դարավոր վկան առ Աստված ու հայրենին նվիրումով ապրելու մեր համընդհանուր վճռականության պայծառ փարոսը ազգային եկեղեցական մեր անդաստանի, արդար ու ճշմարիտ է Սուրբ Էջմիածինը հոգեփրչական ու ազգապահպան իր ծառայությամբ դարձել է հիմնասյունը և անառիկ միջնաբերդը հայոց ինքնության ու լինելության խորհրդանիշը մեր ազգի միասնականության և Արարատ Սուրբ լեռան պես մեր հարատևության։ Եվ սրանից հետո ուշադրություն, թե ինչ է ասում։ Պատմության հոլովույթներում հայոց եկեղեցին Սուրբ Էջմիածին հոգևոր կենտրոնով բազմիցս ենթարկվել է հարցակումների և հալածանքների, սակայն հավատի անպարտելությամբ հաղթահարել է դժվարություններն ու մարտահրավերները։ Պատմական անբեկանելի ճշմարտություն է մարտնչել Սուրբ Էջմիածնի դեմ, նշանակում է մարտնչել հայոց ինքնության և գոյության դեմ, հարված հասցնել հայոց պետականությանը և հայ կյանքը պարպել ազգային ու հոգևոր բովանդակությունից։ Սուրբ Էջմիածնի առաքելությունը արժե զրկելու որևէ քայլ, նշանակում է փորձել տկարացնել մեր ազգին, խարխլել հիմքերը անկախ ու ինքնիշխան կյանքի, որի ջատագովն ու պաշտպանն է հայոց եկեղեցին։ Սուրբ Էջմիածնի հանդեպ աշխարհասփյուռ հայության որդիական ջերմսիրով ու նախանձախնդրությամբ է ամուր մեր հայրենիքը, զորեղ և անկոտրում միաբանությունը մեր ժողովրդի, Քրիստոսի կողմից հիմնադրված ոսկեխարիսխ, այս սրբավայրը մշտապես լինելու է ազգային և հոգևոր կյանքի առանցքը, քանզի արարատահայաց Սուրբ Էջմիածինը աստվածադրոշմ է, սուրբ և անկոնչելի։ Վերաշինելով, վերակերտելով Սուրբ Էջմիածնի մայր տաճարը, ազգային եկեղեցական բարերարները իրենց նվիրումը, իրենց հավատարմությունը, իրենց սպասավորությունը բերեցին համայն հայությանը, պայծառություն բերելով ողջ հայ ժողովրդի սրբություն սրբոց մայր տաճարին։ Սուրբ Էջմիածնի մայր տաճարը քրիստոնեական ողջ աշխարհի առաջին տաճարն է, քանի որ Հայաստանում քրիստոնությունը պետական կրոն հռչակումից հետո պաշտոնապես առաջին տաճարը աշխարհում, քրիստոնեական տաճարը կառուցվեց Արարատյան երկրում
Հայաստանում Քրիստոսի աչքով իսկ ցույց տրված տեղում։ Հասկանալի է, չէ, ումներ ուղված կաթողիկոսի խոսքը, ինչու էր շեշտադրվում, որ սա Արարատյան երկիր է, բուն անունը Արարատ Սուրբ Լեռան հետ կապված։ Հասկանալի էր, չէ, որ այս խոսքերը ուղված էին այն իշխանությանը, որ 2018 թվականին մերժեց եկեղեցին, իդեմս իբրև թե հակակաթողիկոսական ցույցեր էին անում, շարժում էին անում, իբրև թե չէին հասկանում, որ խոսքը ոչ թե կաթողիկոսի մասին է, որպես մարդ, այլ ինստիտուտ, որպես հայ ազգի ինքնության մասնիկ, կարևոր մասնիկ։ Հիմա ինչի էին եկել Էջմիածին, ինչի հետո գնացին, խաչնել չհամբուրեցին, խորանի մոտ էլ չեկան։ Հա, իսկապես, ես մտածեցի և մեկ օր էմոցիաները զսպելով այս հարցադրումները նաև ինձ էի տալիս, թե ինչու էին այդքան ոստիկանություն բերել, լցրել, մարդ չէր գալիս, բայց հետո երբ բոլորը սկսեցին գալ, երբ իրենք գնացին, հասկացա, որ իրենք ուղակի ուզում էին ինչ-որ բան ուրիշներին ցույց տալ, բայց ստացվեց այդ ցույց տալը։ Հա, միակ մեղադրանքը կասեմ, որ ափսոս, որ ոչ մի նախագահ նախկին չեկավ, լավ էլ պիտի գայք, ոչ մի դեպքում պետք չէ հրաժարվել, ոչ մեր արմատներից, ոչ էլ մեր եկեղեցուց, գայք, ցույց տայք, որ սա է ձեր երկիրը, սա է ձեր հավատքը, սա է ձեր եկեղեցին, ժողովրդի կողքին կանգնեիք, որ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը հետո չասեին սովորական մարդկանց, թե մենք ձեր կողքին ենք, իսկ մնացյալը առանձնացված։ Դուք էստեղ աշխատում եք, թե ուղղակի ուխտավորներ եք, իսկ կայրեք էլ եք Եկեմյուրոն օրնեքին, որտեղից եք? Աշտարակից։ Հա, ինչ կարծիքներ ունեք այսօր վարարողության հետ? Ինչն էր լավ կարծիք, օրինակ, ներս մտակ։ Չէ, կարևոր մեր եկեղեցին արդեն վերանորոգել է և ամեն ինչ շատ լավ։ Իսկ որ եկեղեցուց եք, հայ առաքելական եկեղեցուց եք։ Մենք մեր մեջ ա մեր հավատը, մենք մեր ասում ենք հավատում մեզանով, հայ առաքելական եկեղեցուց։ Ժամը 2-ին կտրուկ փոխվեց իրավիճակը, սկսեցին մարդիկ գալ, այդ դատարկությունը, որ կար առավոտյան, որ Նիկոլն ու Աննան եկել էին, հիմա լրիվ ուրիշ են, նայք, սկսել են գալ, ու ճիշտ են անում։ Կարծում եմ հասկացաք, չէ, ինչու ես ոչ մի կադր չդրեցի Նիկոլի ու Աննայի մուտքը Էջմիածնում։ Այս էլ վերջին վկայությունը, որ հետ գնալուց ժողովրդը շատացավ, այ համեն դեպքում, հենց գնացին, այսենց շատացան ժողովրդը հեսաց, պրոպկայի արգավանդի ճանապարին։ Պատմության մեջ չի գրվելու, որ Նիկոլն ու Աննան Էջմիածնի վերալուծմանն էին, գրվելու է, որ եռաբլուր սարքեցին։